Կարծում եմ, այս կադրերը բոլորը տեսել եք։ Եվ ինչ էիք զգում, երբ որ նայում էիք, ինչ զգացողություն ունեիք։ Սա Աֆղանստանում է, Հնդկաստանում է, Աֆրիկայում է։ Պատկերացրեք, ոչ։ 21-րդ դար, Հայաստանի Հանրապետություն, Արմավիրի մաս։ Մարդիկ հասել են սովամահության եզրին։ Եթե 2 օր էլ չգտնեին այս մարդկանց, կարծում եմ ողջ չէին լինի։ Եվ հետաքրքիր էր կարդալ մեր հայերի կոմենտները։ Ինչ են գրում։ Բա որտեղ են հարևանները, որտեղ են բարեկամները, միթե այս մարդիկ հարազատներ չունեն։ Ասենք ոչ ոք չի գրում, բա ուր են պատկան մարմինները, չէ՞ որ վերջը վերջով պետություն է։ Գոյություն ունեն հատուկ նախարարություններ, որոնք պետք է մարդկանց հոգսերով զբաղվեն, օրինակ սոցիալական, տնտեսական կամ առողջական խնդիրներով։ Ինչով են զբաղված այդ մարմինները, այդ պատկան մարմինները։ Օրինակ, ինչով է զբաղված Արմավիրի մարզի մարզպետը ՔՊԱ-կան Վահրամ Խաչատրյան։ Միգուցե ինքն էլ է սովամահության եզրին եւ ի վիճակի չէ, ասենք, մարդկանց խնդիրներով զբաղվել։ Դե նայեք, իհարկե, կաշին ու ոսկորն է մնացել, այդպես հյուծված, մի կերպ նստել է այդ բազմոցին իր հոր կամ իր Աստծո պատկերի հովանու ներքո։ Իհարկե, ի վիճակի չէ մարդկանց խնդիրներով զբաղվել։ Սա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն է, ավելի հայտնի ինչպես դոկտոր Սմերց կամ Կազյոլ մականունով։ Եվ ինչպես տեսնում եք, այս Կազյոլն էլ է հասել սովամահության եզրին, կաշին ու ոսկորն է եւ իհարկե հնարավորություն չունի մարդկանց խնդիրներով զբաղվել։ Սա Նիկոլի անձնական պորտապարուհի եւ համատեղությամբ Հայաստանի առողջապահության նախարարուհի Անահիտ Ավանեսյանն է։ Ինչով է զբաղված Անահիտ Ավանեսյանը։ Հարստանալով եւ իր շեֆի, իր տիրոջ PR կամպանիայով։ Նախքան ընտրությունները այս Իսան այնպիսի մի PR կամպանիա է ստեղծել, որ իբր պետպատվերի աջակցությամբ Հայաստանում բոլոր հիվանդությունները բուժում են, դեղորայքները դուրս են գրում եւ այլն։ Լավ, տիկին Ավանեսյան, բա եթե այդպես է, այս սայթերը, այս բարեգործական ընկերությունները ինչի համար են երեխաների բուժման եւ մարդկանց, հասարակ հայերի, հայաստանաբնակ հայերի համար փող հավաքում ինտերնետով, SMS-ով։ Եվ դու այնպիսի PR ես արել, որ առաջ Գերմանիայում մենք կարողանում էինք մեր հայերին գոնե Գերմանիայի հարկատուի հաշվին, պետության հաշվին բուժել, դասավորել թղթերից, հիմա չենք կարողանում։ Ասում են Հայաստանում, Հայաստանի իշխանությունները ասում են, որ այնտեղ բոլոր հիվանդներին պետության հաշվին բուժում են, թող գնան Հայաստանում բուժվեն եւ մեր հայրենակիցներին այստեղ մերժում են։ Շնորհակալություն հայերի կողմից քեզ։ Դու գտնում ես, որ դու արժանի ես միլիոնանոց շորեր հագնել եւ միլիոնանոց զարդեր կրել, որովհետեւ դու արտակարգ պորտապար ես պարում։ Իսկ մնացած հասարակ մահկանացուները մի կերպ յոլա կգնան։ Սա ՔՊԱ-կան նորաթուխ մի բոքոնիկ է, որ նոր փռից հանել բերել են ազգային ժողով եւ 2 օր առաջ ասում էր, որ աղքատությունը իրենք հաղթահարել են։ Ու շատ լավ կլիներ, որ գոնե իրենց գլխի մեջի աղքատությունը հաղթահարած լինեին, հետո գային ազգային ժողով։ Եվ ես չեմ հասկանում, միթե այս հայրը եւ տղան միակն են, որ այսպիսի աղմուկ աղաղակ հանեցին, որ Հայաստանում սովամահության եզրին է։ Ես որ գալիս եմ Հայաստան, ես հազարներով եմ նման մարդիկ տեսնում։ Երբ որ Երևանից դուրս ես գալիս շրջաններ, այնտեղ ընտանիքներով են մարդիկ սոված, փոքրիկ երեխաներով, այդ երեխաները իսկի շոր չունեն, որ հագնեն գնան դպրոց։ Հացի կարոտ են մարդիկ։ Երբ որ Երևանի փողոցներով եմ քայլում, ամեն քայլափողին փող հավաքողներ են։ Էլ չեմ ասում, որ 80-90 տարեկան ծերության եզրին, ասենք, հասած, էլի կաշին ու ոսկորը մնացած անատամ տատիկ պապիկները նստած կանաչի ու միրգ են ծախում, որ հացի փող աշխատեն։ Իսկ Նիկոլի ոստիկանները գալիս են այդ մարդկանց ունեցվածքը բռնագանձում են, գոնե չեն ասում հավաքեք տարեք, չէ, վերցնում, բարձում, տանում են։ Ես Հայաստանում այդ մարդկանցից եմ առևտուր անում, չնայած նրան, որ ասենք փողոցային առևտրի կողմնակից չեմ, բայց ես տեսնում եմ, որ մարդիկ աղքատությունից ելնելով մի ոտքը արդեն գերեզմանում է, բայց ինքը ստիպված այնտեղ նստած վարունգ ու գիլաս է ծախում, որ այդ օր ինքը հացի փող ունենա։ Այսպիսի աղքատության եզրի, ծայրահեղ աղքատության եզրի հասած մարդիկ ինչքան ուզեք, ինչքան ուզեք։ Եթե մեր հզոր թագավորը բարեհաճի իր աշխատանքային կաբինետի պատուհանից իր գլուխը ուղղակի դուրս հանել եւ նայել ներքեւ, իր աշխատանքային կաբինետի պատուհանի տակ նստած առնվազն 4-5 մուրացկան կան։ Եթե 100 000 գրպանս դնեմ առավոտյան դուրս գամ Երևանի փողոցներում, այնքան են այսպիսի աղքատության եզրին հասած անդամալույծեր, ծերեր, որ փող են ուզում, եթե ամենքին 1000 դրամ տան, մինչև կեսօր չի հերիքի այդ 100 000-ը։ Այ այդքան շատ են։ Դուք ինչի մասին եք խոսում։ Սայթերով դեղերի փող եք հավաքում, բուժման փող եք հավաքում, այս պարազիտներին ինչի եք բերել նստացրել ձեր գլխին։ Ինչքան ցնցոտիներով աղքատ բոմժ կա, բերում եք սարքում եք մարդ։ Այն որ հեռուստացույցը կրեդիտով էին առնում, հիմա տներ ու պարգևավճարներ են ստանում ձեր մարմնի, ձեր արյունը խմելով այս պարազիտները, քաղցկեղի նման գալիս կպնում են պետբյուջեի, պետության ու մարդկանց մարմնին, ու այդպես ձեզ քամում են։ Ես չեմ հասկանում, որ դուք Սերժին մերժում էիք։ Ինչի համար էիք մերժում։ Ասենք Շմայսի դեմքը ձեզ դուր չէր գալիս։ Հիմա ասենք Կոնջորյանները, Ալեն Սիմոնյանները, ՔՊШ-նիկները նենց մի քիչ սիմպատիչնի են, հա։ Էդ ա, որ ձեզ ասենք հետ ա պահում, որ սրանց էլ մերժեք։ Այս պարազիտներին ինչի համար եք պահում։ Եթե պետք է հասարակությունը խնդիրները լուծի, ձեզ ինչ պետք է։ Ձեր մի հատ ազգային ժողովին նայեք մի հատ ձեր, հետո ձեր կառավարությանը նայեք։ Ինչով են զբաղված, որ հարևանը կամ բարեկամը պետք է իրար խնդիրներ, իրար հոգսեր պետք է հոգան։ Այո, մենք քրիստոնյա ազգ ենք, իհարկե։ Բա էլ այս պարազիտներին ինչի համար եք պահում, եթե մենք մեր խնդիրները կլուծենք։ Ես ինքս ֆոնդերի կողմնակից չեմ, ես իմ հասանելիք օգնությունը առձեռ եմ անում, երբևիցե չեմ բարձրաձայնել, բայց ես ամսական 300 եվրո ուղարկում եմ Հայաստան 3 անապահով ընտանիքներին, ավել չեմ կարող։ Բայց ես անհատական այդ մարդկանց հաշվեհամարին եմ ուղարկում եւ ես ճանաչում եմ այդ մարդկանց։ Այո, պետք է մենք իրար օգնենք, բայց այս պարազիտների կուտոկին ինչի համար եք պահել, որ երկիր հանձնեն, որ հայ արժանապատվության հետ խաղան, իմաստը ո՞րն է էլ սրանց պահելու։ Ասենք մեկին մյուսից վատ բերում եք, տնավորում եք, տեղավորում եք, հետո մինչև դանակը ոսկորին չի հասնում, չեք ելնում քշեք։